Հայաստանի մասպետների մասնակցությամբ խորհրդակցություն կառավարությունում Լոռու մասպետ Արթուրն Ալբանդյանը վերադարձել է բարի լուրերով, խորհրդակցություն նաև Լոռու մասպետարանում։ Վանաձորի քաղաքապետարանի առևտրի և սպասարկման բաժինն ամփոփել է 2016-ի և այս տարի սկզբի ցուցանիշները։ Վանաձորը սեփական եկամուտների հավաքագրման աճ արձանագրել։ Սեմինար դասընթացներ Լոռու մարզի գյուղատնտեսների համար, այս անգամ նոր գիտելիքներ են ստացել մարզի ավելի քան 10 համայնքների ներկայացուցիչներ։ Մյուս համայնքները ևս ծրագրից օգտվելու հնարավորություն կունենան։ Աշխատանքային շաբաթն սկսում է մոլորակ լրատվականը, Ֆորտունա եթերում լրատվության ժամը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Հայաստանի մասպետների մասնակցությամբ խորհրդակցություն է տեղի ունեցել կառավարությունում, Լոռու մասպետ Արթուրն Ալբանդյանը վերադարձել է բարի լուրերով, որից հետո խորհրդակցություն է տեղի ունեցել նաև Լոռու մասպետարանում։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Օրակարգային առաջին հարցը վերաբերում էր վարչապետի մոտ անցած ուրբաթորն անցկացված խորհրդակցության ընթացքում քննարկված հարցերին։ Մասպետը նշեց, որ Կարեն Կարապետյանին են ներկայացվել 11 ներդրումային ծրագրեր, որոնցից հավանությանը արժանացել 3-ը։ Քննարկվել են նաև հարցեր 2017-2025 թվականների զարգացման ռազմավարությունների մշակման աշխատանքների ընթացքի մասին։ Լոռու մասպետանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանն էլ տեղեկացրեց, որ ծրագրի նախնական տարբերակը պատրաստ է, առաջիկա օրերին հանրային քննարկում կկազմակերպվի, որին կմասնակցեն շահագրգիռ կառույցների ներկայացուցիչները, հասարակական կազմակերպություններ։ Մասպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը ներկայացրեց նախորդ շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքները, խոսեց նաև համապետական ընտրությունների կազմակերպման հետ կապված նախապատրաստական աշխատանքների իրականացման ընթացքից։ Ձեր հանձնարարական դպրոցների երեխաների այցելությունը Հարությունյանի հետ քննարկել ենք և ես տեղյակ եմ պահել մեր գործընկերներին, ևս մեկ անգամ ասեմ, որ այս ամսվա ընթացքում ուրեմն 2 դպրոց համայնքներից այս 8 պատվորը դարպաս համայնքի երեխաները կգնեն մասպետարանում, մենք արդեն դաժին վարձումների հետ առավել մանրամասը կքննարկենք, թե ինչ գրաֆիկով են շրջել մասպետարանի շրջանը։ Եվ որ բաժինով ներկայացնելու ու ընդունելու քան երեխան դառնա։ Այո, ամբողջ նախտական պայմանավորվել է մինչև 20, հիմա կտեսնենք դպրոցները իրենք էլ առաջարկել են տանեն և այդ մասով մենք 15-ից 20 հազական կպայմանավորվենք։ Չի բացառվում, որ այդ դպրոցահասակ երեխաները առաջի անգամ պետական կառույց մտնելուց լինեն։ Ձեզ ինչ եմ խնդրել, պետք է այնպես ընդունեն երեխաներին, որ տպավորությունները լինի ամենաբարձր հակարդակի վրա։ Լոռու մասպետի խորհրդական Լևոն Ասլանյանի խոսքով էլ ինֆորմատիկա առարկայի ուսուցիչների շրջանում կատարված հարցումների արդյունքներն արդեն պարզ են, նա տեղեկացրեց, որ գիտելիքների հմտությունների կարողությունների ստուգման հարցաթերթիկ է լրացրել մարզի 35 դպրոցի 40 ուսուցիչ, ովքեր առանձնացվել են 2 խմբերում, նրանց համար մասպետի նախաձեռնությամբ առաջիկայում Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում կկազմակերպվեն վերապատրաստման դասընթացներ։ Մասպետը նշեց նաև, որ գործընթացը շարունակական է լինելու։ Մասպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետի խոսքով մի շարք համայնքներում հարկերի հավաքագրման տեսանկյունից արդեն իսկ բացասական միտում է նկատվում։ Մասպետը երևույթը անթույլատրելի համարելով նշեց, որ ընտրական գործընթացները ոչ մի կերպ չեն կարող ազդել համայնքների ղեկավարների պարտականությունների իրականացման վրա։ Այս առումով հանձնարարական ստացան փող մասպետները համայնք առ համայնք քննարկել բաց թողումների պատճառները։ Համայնքի ղեկավարներին հրավիրել կամ ձեր ժամանակացույցով գնալ այդ համայնք և այդ համայնքներում նորմալ բացատրական աշխատանք։ Այս տարբերակով ավուսյակներով ամեն ինչը հանած կա, որ համայնքում ինչքան ավելացել և ըստ համայնքների պատճառաբանությունները որոնք են։ Ասենք Գուգա, 17 թվականի սեփական կամուտների գրանը 16 նկատմամբ 1.4%-ով աճել է։ Որտեղ անվազել, որտեղ ամբողջական ինֆորմացիան ունեմ, ամբողջական։ Իսկ հագյուղատնտեսության ոլորտի մասին խոսելով, մասպետի պահանջը հստակ է, գարնանացան աշխատանքներին ընդառաջ պետական աջակցության մարզի գյուղատնտեսներին հատկացվելիք պարտանյութը, դիզվառելիք ու սերմացուն կտրվեն այն համայնքներին, որոնք նախապես կհավաքագրեն ամբողջ գումարը, որպեսզի գումարների հավաքագրման հետ կապված դարձյալ խնդիրներ առաջ չգան։ Ծորեն պարտանյութ դիզվառելով միայն կախի գումար վճարելու դեպքում եք դրամադրել, նորից եմ ներկրում։ Եթե մատակարարները առանց մեր իմացության, առանց մեր համաձայնության որևէ մի համայնքի հետ
կմտնեն, կաշխատեն եւ պահպանություն ծերմացուկի տան, մենք պատասխանատվություն չենք կրելու։ Գյուղատնտեսության եւ բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանն էլ նշեց, որ նախորդ տարվանից դեռևս 16 միլիոն 770 հազար դրամի չմարված պարտք կա եւ առավել խոշոր պարտքատերերն են դսեղը, արևածագը, ձյունաշողը եւ այլն։ Մարսպետն ավելացրեց, որ անպարտաճան անչամայքները կարող են զրկվել ներդրումային ծրագրերից։ Օրակարգային այլ հարցեր եւս քննարկվեցին, տրվեցին հանձնարարականներ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը։ Վանաձորի քաղաքապետանի առևտրի եւ սպասարկման բաժինն ամփոփել է 2016-ի եւ այս տարի սկզբի ցուցանիշները Վանաձոր սեփական եկամուտների հավաքագրման աճը արձանագրել։ Սա նախադեպ է, բայց հաշվի առնելով քաղաքում տիրող տնտեսական վիճակը ուրախալի է։ Հերմինե Յավրյանն է ամփոփել բոլոր մանրամասները։ Անցած տարվա հաշվետու նույն ժամանակաշրջանի համեմատությամբ մենք կարողացել ենք ավելացնել մեր սեփական եկամուտները մոտ 20% չափով եւ արձանագրել ենք մոտ 40 միլիոն դրամի հավելյալ եկամուտ։ Պաշտոնավարման 100 օրվա հաշվետվության ընթացքում Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը նշել էր համայնքի սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշների դրական շարժի, հավելյալ եկամուտների ձեռքբերման ու կապի միջոցների տնտեսմամբ 1.5 միլիոն դրամի տնտեսման մասին։ Որոշություններով է աճել սեփական եկամուտների հավաքագրումը եւ ինչպես է հաջողվել նման ցուցանիշներ գրանցել։ Հարցերի պատասխանները փորձեցինք բարձել Վանաձորի քաղաքապետարանի առևտրի եւ սպասարկման տրանսպորտը համակարգող բաժնի պետի պաշտոնակատարից։ Աճ ենք ունեցել գույքահարկի մասով եւ տեղական турքերի հավաքագրման մասով։ Կոնկրետ տեղական турքերի հավաքագրման մասով կատարողականը եղել է 105.2%։ Ցուցանիշների աճն ապահովվել է համայնքի տարածքում բացօթի առևտուր կազմակերպելու, մարդատար տաքսի ծառայություն մատուցելու թույլտվության, տեխնիկական հեղուկների վաճառքի, համայնքի տարածքում հանրային սննդի սպասարկման, ալկոհոլի եւ ծխախոտի վաճառքի թույլտվության շնորհիվ։ Անցած տարվա եւ ընթացիկ տարվա հունվար ամսվա ընթացքում աշխատանքներ են տարվել տնտեսվարողներին օրենքի շրջանակներում համագործակցության դաշտ բերելու ուղղությամբ, նշեց Վահագն Դավիթավյանը։ Եղել են տնտեսվարողներ, որոնք առանց քաղաքապետարանի հետ համաձայնեցնելու փակցրել համապատասխան գովազդները, չեն ունեցել համապատասխան թույլտվություններ, այդ ուղղությամբ բավական մեծ աշխատանքներ են հենց հիմա էլ տարվում եւ միայն 8 նոր պայմանագիր հունվար ամսվա մեջ է կնքվել եւ առաջիկայում բավականին մեծ աճ են ակնկալում։ Եվս 37 նոր պայմանագիր է կնքվել իրավաբանական անձանց հետ աղբի վճարման եւ 51 ֆիզիկական անձանց մասնավորապես վարորդների հետ տաքսի ծառայություն մատուցելու թույլտվության ուղղությամբ։ Զգալի աշխատանք է կատարվել աղբի վարձավճարների հավաքագրման հետ կապված, 123.3% աճ ենք ունեցել համեմատած 2015 թվականին։ Միայն վերջի երամսյակում ոգելից խմիչքի վաճառքի եւ ծխախոտի վաճառքի թույլտվության համար մեզ դիմողների քանակը ավելացել է 6-7%-ով, միայն դա վերջի երամսյակում, եւ նաեւ այդ մասով ակնկալում ենք աճ 17 թվականի առաջի երամսյակում, որը բացատրվում է նաեւ աշխատակիցների բարեխիղճ աշխատանքով, ինչպես նաեւ եղել են նոր խանութներ, որոնք բացվել են եւ որոնք զբաղվում են ոգելից եւ ալկոհոլային խմիչքների վաճառքով եւ ծխախոտի վաճառքով։ Եվ մեր ազգաբնակցությունն է փորձում ըմբռնումով մոտենալ, որ պետք է տեղական տուրքերը վճարվի, նաև մեր կատարած փոփոխությունների արդյունքում ավելի սպասարկումը եւ աշխատելավոճը ավելի արդյունավետ է դարձել։ Հատկանշական է, որ անցած տարվա ընթացքում տաքսի ծառայություն իրականացնող անհատ վարորդները ցույցեր էին կազմակերպում բողոքելով համայնքային դուրքի չափից, որը կազմում է 15,000 դրամ։ Մինչդեռ Մայրաքաղաքում ու Գյումրիում այդ տիպը չի գերազանցում 13,000-ը։ Ինչ է ակնկալել այս տարի, արդյոք ավականին կնվազեցնի վարձավճարի չափը։ Ինչպես գիտեք, ավականն է հաստատում տեղական տուրքերը բյուջեն հաստատելուց առաջ, եւ առաջիկայում, երբ որ գրավիչ ավականունից եւ կդրվի տուրքերի հարցը, նաեւ կանխատեսվում են, որ տեղական տուրքերի մասով որոշակի փոփոխություններ անպայման կլինեն, եւ մեր ազգաբնակչությունը կզգա նաեւ համայնքի, համայնքապետարանի եւ տեղական ինքնակառավարման մարմինների սրտացավ վերաբերմունքը իրենց խնդիրների եւ իրենց բարձրացած խնդիրների հետ կապված։ Ներկայումս ընթացքի մեջ է քաղաքի գույքագրումը, որը հնարավորություն կտական խատեսելու միջև տարեվերջ համայնքային բյուջե մուտքերի ծավալը։ Այս պահին գույքագրման աշխատանքներ են կատարվում քաղաքի գրեթե բոլոր մասերում, մթերային խանութների մասով, որտեղ են իրականացվում ծխախոտի եւ ալկոհոլային խմիչքների վաճառք, անցեկացվում բոլոր այն կշպակներում, բենզալցականներում, ծեղ սպասարկման կետերում, որտեղ հնարավոր է, որ տեխնիկական հեղուկներ վաճառվեն,
Ուղիղագրում է անցկացվում թանկարժեք մետաղների վաճառքով զբաղվող տնտեսվարողներ հայտնաբերելու առումով, ուղիղագրում է իրականացվում ներկապահին համայնքի տարածքում ապօրինի գովազ փակցնելու, առանց քաղաքապետարանի հետ համաձայնեցնելու, այդ գովազները տեղադրելու առումով, և առաջիկայում շատ կարճ ժամանակ հետո մենք ամբողջ պատկերը կունենանք արդեն թղթային տարբերակով, թե քանի քառակուսի գովաստ կա, որը կարելի է բերել օրինական ճանապարհով դեպի համայնքային բյուջե, և ի սկզբանե այդ աշխատանքների ավարտից հետո մենք տարեվերջին արդեն հստակ ոչ թե 105.2%-ով տարեկան բյուջեի պլանը կկատարվի, համոզված եմ, որ գերազանցի այդ ցուցանիշը։ Վանաձորի քաղաքապետարանի առևտրի և սպասարկման տրանսպորտը համակարգող բաժնի պետի պաշտոնակատարի հավաստմամբ հաջողության հասնելու հիմնական պատճառը որդեգրած քաղաքականությունն ու կադրերի նպատակային տեղաշարժն է։ Բոլոր ուղղություններով տարվում են աշխատանքներ, և հետևողական ամենօրյա աշխատանքի արդյունքում մենք առաջիկայում կարձանագրենք ավելի բարձր ցուցանիշներ բյուջեի կատարողականի հետ կապված։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Սեմինար դասընթացներ Լոռու մարզի գյուղատնտեսների համար, այս անգամ նոր գիտելիքներ են ստացել մարզի ավելի քան 10 համայնքների ներկայացուցիչներ։ Մյուս համայնքները ևս ծրագրից օգտվելու հնարավորություններ կունենան, վստահեցրել են կազմակերպիչները։ Այնինչ սովորել են գյուղատնտեսները, աչքի անցկացրել Վաչե Մատենյանը։ Հրայրի Աղոթյանը մեծ Բառնի համայնքից է, վերջինս 1 տարի է, ինչ զբաղվում է հնկացորենի արտադրությամբ։ Այդ ընթացքում բերքատվությունը հասել է մինչև 40 տոննայի, սակայն խնդիրներից առաջնայինը ներկայումս հանդիսանում է բերքի վերամշակումը։ Հանրապետությունում գործում է 3 վերամշակման գործարան, սակայն խնդիրը մինչ օրս լուծում չի ստացել։ Կճեպան չեն կարող անենք, չեն կարող մաքրեն, գործարանը պետք է թեպամաքրվի, պետք է մաքրվի նոր գնա, որպես սնունդ օգտագործվի։ Հրայրի Աղոթյանը, լինելով կոոպերատիվի ներկայացուցիչ, քաշ գիտակցում է, որ դեռ շատ խնդիրներ կան լուծելու։ Ուստի մասնակցում է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղում Լոռու մարզպետանի կողմից կազմակերպված սեմինար դասընթացին։ Կոոպերատիվի նոր միտարյան ստեղծել ենք, այստեղ բավականին մեզ համար դեռևս անհայտ հարցեր կա, որոնք սեմինարների անհրաժեշտությունը ես համարում եմ սա պարտադիր է, որովհետև սեմինարները արդեն իմանում են մեր գործունեության սկզբունքը, ոնց կազմակերպել, ինչ առաջարկ խնդիրները։ Վարչապետի հանձնարարականով վերապատրաստման դասընթացներ են իրականացվում գյուղատնտեսների համար։ Լոռու մարզի ավելի քան 110 համայնքի գյուղատնտեսները պարբերաբար վերապատրաստման դասընթացների կմասնակցեն Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղում, որտեղ նրանց կներկայացվեն գյուղատնտեսության ոլորտի նոր արարություններն ու այն հնարավորությունները, որոնք ավելի ձեռնտու է գյուղատնտեսին։ Վերապատրաստման դասընթացները բոլոր դեպքերում շատ անհրաժեշտություն է, որովհետև բավականին ժամանակ այդպիսի դասընթացներ չեն եղել, և միանշանակ դա շատ դրական կանդրադառնա մեր մարզի գյուղատեսական արտադրության զարգացմանը։ Սեմինար դասընթացի առաջին օրը մասնակցեց 10 համայնքի ավելի քան 40 գյուղատնտես։ Դասընթացները անցկացրեցին Հայաստանի ազգային ագրարային համալսարանի դասախոսները։ Վերջիններս գյուղատնտեսներին ներկայացրեցին ագրոբիզնես շուկայաբանություն, ֆերմերային տնտեսությունների կազմակերպման, անասնաբուժական և անասնաբուծական մթերքների վերամշակման տեխնոլոգիաների մեխանիզմների վերաբերյալ հմտությունները։ Գյուղատնտեսներին հետաքրքրեց կոոպերատիվների ստեղծման հնարավորություններն ու արդյունքները, ինչ օգուտ կունենան դրանից և ինչ վնասներ կարող են կրել։ Համալսարանի ագրոբիզնեսի և շուկայաբանության ֆակուլտետի դեկան Հրաչիկ Ջավադյանը ներկայացրեց կոոպերատիվների առավելություններն, ինչպես նաև պատասխանեց գյուղատնտեսների հարցերին։ Այսօր ամենախիստ ձևով դրված է գյուղատնտեսության ռեսուրսների օգտագործման խնդիրը։ Մի հարց, որը որ ոչ միայն գյուղատնտեսության ոլորտի աշխատողների, այլ նաև գյուղատնտեսության ոլորտով շատ մտահոգված անձանց խնդիրներից մեկն է։ Եվ ես կասեի, որ ոչ միայն այդ ոլորտի, այլ նաև ամբողջ բնակության խնդիրներից մեկը, որը որ պետք է ձգտի, որպես եղած ռեսուրսները օգտագործվեն հավոր պատշաճի և արդյունավետ ձևով։ Նման սիմանրաները անշուշտ արդյունավետ են, քանի որ գյուղատնտեսությունը կարող է զարգանալ, արտադրությունը կարող է զարգանալ միայն այն դեպքում, երբ կրթությունը, գիտությունը և արտադրությունը
արդյունավետ համագործակցում են, եւ այս առումով այս սեմինարները կարող են միմյանգամայն արդյունավետ լինել։ Նման սեմինար քննարկումները հնարավորություն կտան ինչպես լրացնել մասնագիտական հմտությունների կաղապարը, այնպես էլ կհեշտացնեն գյուղատնտեսների աշխատանքը։ Այս համոզմանն են ինչպես Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Ալեքսանդր Հակոբյանը, այնպես էլ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության վարչության առաջատար մասնագետը։ Նշանակությունը շատ մեծ եմ համարում այն իմաստով, որ պարապմունքները արդյունքում բարձրանում են ֆերմերների մասնագիտական որակավորումները, նախնական մասնագիտական կրթություն է հաղորդում ֆերմերներին, նա շատ է նպաստում մասնագետների, օրինակ անասնաբույժների, ագրոնոմների մասնագիտական գիտելիքների բարձրացման եւ այն գյուղացիական տնտեսություններում կիրառելու նպատակով։ Նրանք, ովքեր որ ասենք մասնագիտական ուրեմն թե գիտելիքներ ունեն, նրանք արդեն կուղղորդվեն դեպի համապատասխան կրթական, ասենք հաստատություններ, թեկուզ մեր ագրային համալսարանը կստանան համապատասխան կրթություն։ Այդ դեպքում ավելի կարևոր է երբ երիտասարդներ ներգրավել, որ նրանք հիմիկվանից ստանալով անհրաժեշտ տեսական գիտելիքներ պրակտիկայում ու կօգնեն տարեցներին, նրանք էլ իրենց փորձի հետ համագործակցելով կարան հասնել լուծումների։ Գյուղատնտեսները սեմինար դասընթացին մասնակցում են այն հույսով, որ այն կօգնի իրենց հետագա մասնագիտական գործունեությանը, ինչպես նաև անասնագլխականակի շատացմանը, դրանց մթերատվության բարձրացմանը եւ բերքի առատությանը։ Վերապատրաստման դասընթացները ինչպես կարճաժամկետ, այնպես էլ երկարաժամկետ բոլոր դեպքերում իրենց արդյունավետությունը անպայման կունենան, քանի որ մեր հողօգտագործողները, մեր ֆերմերային տնտեսությունների ղեկավարները կարողանում են այդ ընթացքում ծանոթանալ գյուղատեսական բնագավառի նորագույն, ասենք, տեխնոլոգիաներին, բոլոր նորություններին, յուրաքանչյուր իրենց բնագավառի, եւ դա իհարկե կնպաստի իրենց աշխատանքի արտադրողականությունը բարձրացնելու եւ ավելի շատ բերքատվություն եւ մթերատվություն ապահովելու համար։ Առաջիկայում սեմինար դասընթացներ կիրականացվեն մարզի մյուս համայնքների գյուղատնտեսների համար ևս։ Պաչամադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչ սպասել եղանակից, տեղյակ է իմ գործընկերուհին, կարճատև դադարից հետո կարող եք հետևել եղանակային կանխատեսումներին, իսկ մեր լրազամբյուղն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 14-ից 17-ի շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ դադարներով սպասվում է թույլ ձյուն, առանձին հատվածներում նաև մառախուղ։ Քամին հյուսիսարևելյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի 7 ջերմաստիճան, նաևս չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 11, ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ, այստեղ ջերմաստիճանը գիշերը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Արևելյան գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկիսյունն առավոտյան ժամանին կգրանցի 1 աստիճան ցուրտ։ Սպիտակում գիշերը սպասվում է 10, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ, սպասվում է մառախուղ ցածր տեսանելիություն։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 4, ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկիսյունն առավոտյան ժամանին կգրանցի 1 աստիճան տաքություն։ Վանաձորում 8-ի ջերմաստիճանը գիշերը կնվազի եւս 2 աստիճանով։ Երևանում փետրվարի 14-ից 17-ը ժամանակ առ ժամանակ սպասվում է մառախուղ, նաև թույլ ձյուն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 7, ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ EH38 ավտոճանապարհի Բերդ Ճամբարակ հատվածը, դժվարանցանելի են M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածի 27-ից 34-րդ կիլոմետրը, M2 ավտոճանապարհի Սիսիան Գորիս հատվածը և Տավուշի մարզի ավտոճանապարհները, M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի ոլորաններում M10 ավտոճանապարհի Վարդանյաց լեռնանցքում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Ստեփան Ծվինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։